Վան քաղաքից մոտ 90 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում Բերկրի ջրվեժը։ Այն արևմտյան Հայաստանի բնական շքեղություններից մեկն է։ Մոտ 15 մետր բարձրություն ունեցող ջրվեժը գտնվում է Բերկրի գետի վրա, սկիզբ է առնում Թոնդրակ լեռից և թափվում Վանա լիճ։ Մհերի դուռը կամ Խալդյան դարպասը սրբազան քարաժայռ է Վանա բերդի մոտ։ Ըստ ավանդության այստեղ փակված է աշխարհի անարդարություններից խրոված Սասնա ծրեր ջութազներկության վերջին հերոսը՝ փոքր Մհերը։ Մհերի դռան վրա ուրարտերենով փորագրված է սեպագիր արձանագրություն, որում ներկայացված է Վանի թագավորության դիցարանը, աստվածների անուններն ու նրանց համար արվող զոհաբերությունները։